Այսօր Համբարձման տոնն է, երբ Հիսուսի հրաշափառ հարությունից 40 օր անց Հիսուս երկինք բարձրացավ եւ նստեց հոր աջ կողմում։ Սա մարդու եւ Աստծո միջեւ հարաբերությունների ավարտը չէր, քանզի օրեր անց հոգեգալստին Սուրբ Հոգին պիտի իջներ առաքյալների վրա եւ զորացներ նրանց քարոզելու ավետարանը ամբողջ աշխարհում։ Այսօր հայոց եկեղեցին տոնախմբում է նաեւ 1441 թվականին Սսից Սուրբ Էջմիածին հայրապետական աթոռի վերահաստատման հիշատակը։ Սա մեր լուսավոր նախնիների Ստեփանոս Օրբելյանի, Հովան Որոտնեցու, Գրիգոր Տաթևացու, Հովհաննես Հերմոնեցու, Թովմա Մեծոփեցու եւ ուրիշների փափագն էր եւ նրանց տարիների գաղափարական աշխատանքի արդյունքը։ Ազգային եկեղեցական կարևոր այս քայլը ազգահավաք նշանակություն ուներ, կանխելու արտագաղթը եւ հային պահելու իր հայրենիքում։ Սրանով մեր նախնիները նաեւ հույս ունեին վերականգնելու կորսված հայոց պետականությունը։ Եվ այս պահին մեր աղոթքը պիտի լինի. Տեր, անսասան պահիր Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը եւ նրա արժանընտիր գահակալին, մեր կյանքից անպակաս անելով Սուրբ Էջմիածնի հանապազ եւ կենսանորոգ օրհնությունը։ Ամենքիդ լավ օր եմ մաղթում։